Դերիկա։ Չէ, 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 չեմ կարա, չէ, չէ, մեռեմ քեզի։ Չէ, բալե, չէ, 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 չէ։ Ամբողջ նկարների մեջ ամեն ես եմ, չէ։ Քարոզարշավին Ներող կլեք, չէ, չէ, աջան։ Քարոզարշավին չեք հետևում։ Ոչ չեմ հետևում։ Դու չես շարժում դրա համար խոսում ես, քույրիկ ջան։ Մեռեմ քեզի։ Ձեր ընկերուհի մեկի հետ այնքան եմ խոսացել, իմ նկարները, ամեն նկարները մեջը կան դեռ, չեմ կարող խոսալ։ Բայց կասեք ում եք որոշել ընտրել։ Բայ, թագավորին ումը։ Ուրեմն որ չես իմանում, ուրեմն մի խոս, թագավորս էլի, հիմա Հայաստան մեր թագավոր ունենք։ Ո՞վ է։ Ո, պարոն Սարուկյան, ո, հեռ եմ քեզի։ Ինչի հենց իրեն։ Դե ես խոսալ տաս, կամաց կամաց խոսամ էլի։ Օրինակ Փաշինյանը ասում է ինձ մանդատ տվեք, որ պատերազմի եռագլուխ կուսակցության վերջը տամ։ Փաշինյանը, Փաշինյանը շատ բան է խոսալ, մեռեմ քեզի։ Այնքան բաներ խոսի սուտ, վարին ճիշտ դար մեկը։ Ո՞րն է ճիշտ դրա խոսալ։ Ճիշտ բան չկա նրա խոսալու մեջ։ Մեռեմ քեզի։ Այս անցնող տարիներին ինչ է արել, որ մարդիկ նորից իրեն ձայն տան։ Խերիկի չեմ կարա խոսալ, վերջացել, չէ, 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 ինչքան խոսած խերի։ Կհաջողվի Գագիկ Ծառուկյանին իշխանություն ձևավորել։ Բա ապա, բա մեր հուսավատը դրանք են, բայ։ Գագիկ Ծառուկյան, Սամվել Կարապետյան, Ռոբերտ Քոչարյան։ Էլ ինչ ունենք հարազատ։ Փաշինյանը ախր ասում է իրենք երեքն էլ պետք է պատասխանեն։ Ախր ադաշկա ինչ անել է, այդ ախմա չեմ խոսալ։ Դե առաջ պատասխանը զենքը պետք է տա։ Ինչի համար։ Ինչի իրա սխալների համար, ինչի համար։ Ժողովուրդն է ինձ ընտրել, ինձ ժողովուրդն է բերել իշխանություն։ Ընտրել, ժողովուրդը ընտրել, որ ամբողջ Ղարաբաղը տվեց Ադրբեջանին, էլ ինչ ուզել։ Չէ, բան ես խերիկ խոսամ, շատ եմ խոսացել։ Հայաստան իմ լույս իմ տուն, քո երգը ցավ է, բայց ողջ խաղաղ։ Քո սրտի մեջ դեռ կրակ կա, քո ճամփան բաց է դեպի վաղը։ Լույսը մեր ճանապարհի։ Բարև ձեզ։ Նայեցեք, Արտաշատի բնակիչ եք։ Այո։ Հետևում եք քարոզարշավին։ Այո։ Ինչ խնդիրներ կան ձեր Արտաշատում։ Լիշ Արտաշատը չգիտեմ, ես չունեմ խնդիր։ Չունեմ դե։ Որոշել եք ում եք ձայն տալու։ Հա, մեռնեմ ջան։ Ում, եթե գաղտնիք չէ։ Մի խի եմ եք էստեղ։ Պարոն Ծառուկյանին, մեր լավ աղբերն է, մեր մեծ աղբերն է։ Ոնց ճանաչում եք իրեն։ Շատ։ Որտեղից եք ճանաչում։ Էդի գաղտնիք ա, թող մնա մեր մեջ։ Տեսեք, Հակակոռուպցիոն կոմիտեն ձայնագրություններ է տարածում, ասում է, որ Ծառուկյանը եւս փող է բաժանում, որ գնան մասնակցեն իմ հանրահավաքներին։ Խեղճ Ծառուկյան, վեճ է բաժանել, այլ սաղին էլ օգնել, այ ինչ են ուզում արա։ Չէ, ընտրության համար չի բաժանում։ Չէ։ Թե չէ, սաղին է տվել, այլի տղեն, սաղին էլ օգնում է, քիչ ա օգնել։ Հաջողվի իրեն մեկամյա իշխանություն կազմել։ Պտի որ, դաբից են գլում, չգիտեմ։ Փաշինյանի խոսույթին ինչպես եք վերաբերվում։ Ավելի վերջ տվեք, ախպեր։ Ասում է ինձ ձայն տվեք, որ պատերազմի եռագլուխ Լավ, վերջ տվեք, վերջ տվեք, ախպեր։ Դրա անունը մի տուր էլ ախպերս։ Ասում է ժողովուրդն է ինձ բերել իշխանության, եթե ուզի կգնամ։ Ուզում են, թող գնա։